առանց ռեժիմի ողջունում եմ, բայց ընդհանրապես այնտեղ հարցեր կան, ես չեմ ցանկանում անդրադառնալ այդ ամեն ինչին, որը իմ սրտով չի եւ իմ մտածելակերպին մոտ չէ։ Բացի մի բանից, իշխանապետություն հարկավոր է։ Դե, եթե անձնական կարծիք եմ ասում, ապրիլի 24-ին անիմաստ եմ համարում, ինչելից է լավ, դա անձնական կարծիքը։ Թող 25-ին լիներ, 26-ին լիներ, 24-ին մարդիկ են գալիս տարբեր երկրներից, էդ էլ ասեմ, որ ոնց որ նայում եմ, հլը որ այդպես իրար բրդելով չեն գալիս, ինչևից է, էդ էլ ասեմ, անձնական կարծիք եմ ասում, ոչ։ Հայկական ժամանակ։ Դե կտեսնենք, կտեսնենք, եթե որոշ սրիկաներ որոշելու են դանակահարը, պարտադիր կգնամ այդ ցույցերին։ Հավատում եք, որ կարողանան հեռացնել ռեժիմի շուրջ օրի այդ հանրահավաքների ալիքին։ Ես չեմ ցանկանում վատ բան ասել ի վնաս Իրար Սեֆիլյանին և իր ընկերներին։ Ես ուղղակի չեմ ցանկանում դա ասել, իմ կարծիքը ինձ կպահեմ, ուղղակի չեմ մեկնաբանի։ Իսկ ինչ-որ եթե ուշ կիրառեն, ուրեմն միանշանակ ես կգնամ, կկանգնեմ Ժիրար Սեփյանի կողքին։ Լավ, զենքի մասին, հա, որ 125-ը օգտագործել են ադրբեջանական կողմը և մեր կողմը արձագանքեց արդեն միջազգային լավով։ Գիտեք, նախև առաջ դա պետք է իմ կարծիքով այդ 120 մմ-անոցով ռմբակոծելը, արկակոծելը, արկեր նետելը մեր սամանի ցեսկոմ, դա նշանակում է ուղիղ ռմբակոծել հապկին, նրանք Հայաստանի տարածքը չեն ռմբակոծում, նրանք հարվածում են հապկին, հարվածում են մեր կոլեկտիվ անվտանգության պայմանագրին, և այստեղ ցանկացած թուրք պետք է իմանա, որ արդեն Հայաստանից բացի նա գործ կունենա նաև այլ ուժերի հետ, այս կանը։ Գիտեք, հիմա ճիշտ ասած ես ինքս ծանոթ չեմ այդ ձերս խոսքում էլ ուղված, չգիտեմ, հապկին էր ուղված իշխանությանը, որ գնան ասեն հապկեզ է ուղված։ Չէ, իմ խոսքը ուղված էր հապկին, իմ խոսքը ուղված էր պայմանագրին, ի վերջո պայմանագիր գոյություն ունի, և այդ պայմանագրի կետերը պետք է կատարվեն։ Ռմբակոծությունը մեր տարածքի, դա ռմբակոծությունը հապկի տարածքի, հապկի պայմանագիրը ստորագրած երկրների տարածքի ռմբակոծությունը համարվում է։